դուք տեղյակ եք, որ Արցախի ընտրությունների հետ կապված դիտորդական առաքելություն պիտի իրականացնել ազգային ժողովը Արցախում եւ պատվիրակություն պիտի ուղարկեր եւ ահա նախապես տեստավորվել են մեր պատվիրակության անդամները, ռապիդ տեստերը երկու մեր գործընկեր մոտ դրական են եղել արձագանքներ եւ այս մեր երկու գործընկերները անցել են կրկնակի տեստավորում, արդեն նորմալ այդ հապավում կա, իմա չեմ հիշում, այդ ՊՇՌ-ը, ինչպես հուշում է փոխնախարարը, տեստով եւ ահա ուզում եմ հայտարարել պաշտոնապես, որ գիշերը ինձ առողջապահության նախարարը տեղեկացրել է, որ այս կրկնակի տեստավորման արդյունքները արդեն եղել են բացասական, այսինքն բարեբախտաբար մեր որևէ գործընկերոջ մոտ կորոնավիրուսի առկայություն չի հաստատվել, կասկածնել հերքվել է։ Սա կարծում եմ կարևոր է, որ հայտարարեի, որպեսզի նորմալ շարունակենք մեր աշխատանքները, եւ այժմ հաջորդ